Ուշացնում ենք, ժողովուրդ ջան։ Ժողովուրդ, ուշացնում ենք։ Չի կարող։ Ուշացնում ենք։ Պիտի ցույց տանք եսին նոր։ Այս ձեր համար չի արել։ Այս ձեր համար չի արել։ Մեր մասնագիտական գործունեությունը Դուք կարող եք ձեր մասնագիտական գործունեությունը։ Ձեր համար չենք։ Խոսքի ազատությունը Համաձայն իրավազորական Կներես, ինչ ա։ Լավ, հելեք գոնե նեղվածքից հելներ։ Դուրս եկեք, գոնե դուրս։ Թողեք, շատ վատ վարք եք։ Շատ վատ վարք եք։ Ձեր համար չեն լրագրողների նկատմամբ Ակցիա չի կարելի։ Ակցիա չի լուր, սա լուր, մենք բարձրաձայնում ենք, որպեսզի վարչապետը տեսնի, թե ինչ դրսևորումներ են տեղի ունենում։ Դուք Կարող եք շարունակել։ Ո՞վ է ձեզ Բաց թողեք։ Եվ լրագրողների Ո՞վ է ձեզ դրա հանգեցը անել։ Բաց Ունենք մոտեցեք օդի։ Բաց թողեք, մենք խոսքի ազատությունը Հայաստանում, մենք մեր իրավունքն ենք Դուք ձեր իրավունքը կարող եք։ Դուք ձեր գործը շարունակեք։ Մենք լուր ցույց ենք տալիս այնտեղ։ Մենք հանդուրժենք, որևէ մեկի իրավունքը չենք խոչընդոտել։ նկատմամբ նման վարք Ես կվերադարձնեմ սա ձեզ։ Կներեք, Չէ, հիմա մի րոպե թույլ տվեք վարչապետը տեսնի, այլ բան չենք տալու համար է։ Արդեն վարչապետն է տեսել։ Չենք արել, չի տեսել վարչապետը, Ոչ, հիմա չենք Չի կարող։ Հիմա խոչընդոտում եք Այսօր մեր իրավունքն է խոչընդոտում, վաղը Բոլոր ձեր բոլորին իրավունքները ոչ մեկինը չեք խոչընդոտում։ Թողեք դե։ Ձեր գործը կարող եք շարունակել, չեք թողնի։ Վերջում կվերադարձնեմ Հա, էսա սա չէ՞ ձերն է։ բաստիոնը։ Սա ձերն է։ Ումից եք հրահանգում։ Շարունակենք մենք, գնացինք, գնացինք օդի։ Ժորժ ջան, բան չկա գրած, նորմալ բան ա գրած։ Վերջում կտաս։ Բայց դա լրագրողի գույքն է։ Դա լրագրողի գույքն է։ Վերջում ո՞րն է, հիմա չեք լրագրողը։ Լրագրողը թող հիմա գա վերջում։ Լրագրողի ապրուստը իրավունք չունի լրագրողի գույքը վերցնել։ Կապի մեջ անել եմ իմ մոտը։ Գործունեության անցան։ Սա ինձ անձնական ինչի, սա ակցիայի Բայց լրագրողը պատրաստակամ է եղել իրերը հավաքելու։ Դուք ինչի եք վերցնում։ Աշխատակազմի ղեկավարը Աշխատակազմի ղեկավարն է հրահանգել։ լրագրողների նկատմամբ։ Եկեք գնանք աշխատակազմի ղեկավարի Ճիշտ է։ սենյակ։ Եկեք։ Եկեք ժողովուրդ, սաղովի։ Մի, ասում են աշխատակազմի ղեկավարն է հրահանգել։ Տղեկ, Լրագրողները իրավունք չունեն լրագրողները ակցիա Ուրեմն իրականացնելու։ ՔՊ-ի Խնդրում եմ բոլորը թող անցնեն իրենց ՔՊ-ի աշխատանքը։ պատգամավոր է նստած, որը ժամանակին ազգային ժողովի ամբիոնից պլակատ է Պարոն պահել։ Մանուկյան։ Խանդանյան Սարգիսը։ Լրագրողը Դրա իրավունք մի հատ բռնեցեք, ոնց էին թողում այն ժամանակ, որ պլակատ բռնեին։ Ես եմ ասում, որ Դուք ոնց, չունի։ դուք ինչին եք հղում անում, որ ասում եք։ Դուք Ինչին հղում չենք անում։ Ինչին եք հղում Դրա անում։ հավատարմագրված լրագրողը ու առհասարակ ոչ մեկ իրավունք չունեն Ազգային ժողովի ազգային ժողովի սահմանադրական վարչական օրենքում նման շենքում բան կա։ ակցիա իրականացնելու։ Դուք օրենքի որ դրույթին եք։ Հավատարմագրող, 1000 տարի ՊՊՑ-ում ես աշխատում։ Ժամանակին այսօրվա պատգամավորը պլակատ էր պահում ազգային ժողովի ամբիոնից։ Մեկիդ ասում էին մոտեցեք թևից բոլորեք։ Չէ։ Հենց այդ է, դրանց ու սրանց տարբերությունը։